Այսինքն սրանք էլ դավառո են բոլորը, մեծն է։ Հա, իհարկե։ Մեծ մեքենան էլ է Դավիթ դավառո։ ջան, արի մեծ մեքենայի մասը վեր։ Մեծ մեքենան էլ է ձերը։ Մեծն էլ է մերը, հա, սկսել ենք զորապատ մեքենաների շարքն էլ։ Իրական պլանավորած է հայ-ֆրանսիական նախագիծ իրականացնել։ Հա, այս արդեն մրցակցություն էլ ենք ունենալու, հա, Պլատֆորմը լավ ֆրանսիական է, նորություն է։ ՆԱՏՕ ստանդարտ անցած, 8 տարի փորձարկումներ անցած պլատֆորմ ենք ընտրել։ Ու մեկ էլ հեռակառավար ռոբոտիզացիոն պլատֆորմներ տարբեր նշանակությունների համար։ Այսինքն իրանք երբ արդեն փորձարկումների Արդեն ծրագիր մեթոդիկաները պատրաստում ենք, որ պետական փորձարկումներ։ Ես այս հուշանվեր հանձնեմ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ։ Դե մենք ունենք։ Թող կվերցնենք։ Ես դեռ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Այցելեցիք։ Գնացինք։ Հա, մի հատ էլ նայենք ստեղ։ Դե արի ես շրջան։ Սա կառավարվող ռումբ է, օդից բաց թողելու համար, մեջը տեղադրվում է 155 մմ-անոց հրետանային արկ։ Ինքը թիրախին ուղղորդում է կոորդինատային համակարգով։ Նայ այդ արքիր բան պարոն։ Նայ, ավիացիայի համար ենք արել։ Որ Սու-30-ի տակ էլ է կախվում, 25-ի տակ էլ է կախվում, 250 կիլոգրամ ֆուգասային ռումբ է։ Հա, Մենք հասկացա։ չկառավարվող ռումբը սարքում ենք կառավարվող։ Բաց թողելու կետից մինչև 60 կիլոմետր կարողանում է։ Այս հարվածայինները կարան հետաքրքիր լինեն։ Սա մենք նայում ենք ամենաբարձր էֆեկտիվության միջոցները, որոնք որ իրական պատերազմները կիրառվում են, էֆեկտիվությունը բարձր է։ Ու փորձում ենք նաև վերարտադրել, ավելի լավացնել ու առաջարկել մեր գյուղացիներին։ Իսկ արտերկրից կա հետաքրքրություն ցուցահանդեսի նկատմամբ, գալիս են նայում։ Գալիս են, գալիս են շատ։ Ուր ենք գնում։ Գնանք ամեն դեպքում Արսենալի Հա։ ժողովրդին էլ բարև ենք։ Տեխնիկաներ։ Դե դուք դրան ծանոթ չեք։ Շատ լավ։ Ուրախ եմ, ես եմ շնորհակալ։ Դավիթ ջան։